Ժողովրդավարությունը նշանակում է պարբերական իշխանափոխություն, այսինքն եթե դու չես ունենում իշխանափոխություն պարբերական ընտրությունների միջոցով, կամ դու շատ լավ երկիր ես, որտեղ որ բոլորը գոհ են իշխանություններից եւ երջանիկ են ապրում, կամ դու պետք է թույլ տաս այդ խաղաղ իշխանափոխություն ընտրությունների միջոցով, եւ մեր մոտ տասնյակ տարիներով արդեն չեր եղել եւ մարդիկ հասկացել են, որ լավ, այդպես մենք կոչում ենք մեզ ժողովրդավարական, բայց մենք չենք կարող իշխանություն փոխել, մեզ ինչ է մնում եւ նույնիսկ զինված ապստամբությունը հասնա ծառայերի ցույց տվեց, որ նույնիսկ դա մեր մոտ չի աշխատում, մարդիկ ուղղակի այլ ելք չունեին, բայց դուրս գալ փողոց, այնպես որ այդ հեղափոխությունը անխուսափելի էր, բայց նաև հեղափոխությունը կարող է լրիվ այլ դրսևորումներ ստանալ, եթե չլիներ օրինակ քաղաքացիական հասարակության այդ թրծվածությունը, պատրաստվածությունը, նաև խաղաղ կարող է չավարտվեր ի վերջո հեղափոխությունը, եւ դրան ի արձագանք դրան կարծում եմ այդ ուժերն էլ հասկացան, որ այո, ժողովրդավարության ողնաշարը քաղաքացիական հասարակությունն է, եւ եթե ուզում են վերացնել ժողովրդավարական ժողովրդավարությունը երկրից, ապա քաղաքացիական հասարակությունը ճիշտ թիրախն է, որին կարելի է այդպես ճնշել։